Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնն է, որտեղ տարեկան սպասարկվում է շուրջ 50 հազար այցելու։ Այստեղ վերանորոգման աշխատանքները շարունակվում են։ Ֆիզիոթերապևտիկ բաժանմունքում 37 տարի գործող վերականգնողական ծառայությունը զարգացնելու նպատակով հիմնանորոգվում է հիվանդանոցին կից այս շինությունը, որտեղ առաջիկայում բուժառուները հնարավորություն կունենան իրենց վերականգնողական փուլն անցնել միջազգային չափանիշներին համապատասխան պայմաններում։ Ավարտին է մոտենում շենքի արտաքին հատվածի հարդարումը, բարեկարգվում են աստիճաններն ու թեքահարթակները, նաև ընդունարանի մուտքային հատվածը։ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ մարդատար հին վերելակը փոխարինվել է նորով, ինչպես նաև կոտրվածքների և օրթոպեդիկ վիրահատությունների ընթացքում կատարվող ռենտգեն պատկերների ճշգրտության համար կենտրոնը ձեռք է բերել էլեկտրոնային օպտիկական փոխակերպիչ։ Բուժհաստատությունը վերազինվել է նորագույն բժշկական սարքավորումներով և պատրաստ է ընդունել իր բուժառուներին ավելի արդիականացված պայմաններում։ Նոր վերանորոգված պայմաններում շատ հաճելի է աշխատելը և ուրախ ենք դրա համար, որ աշխատում ենք Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում։ Ամեն ինչ նորմալ, վերանորոգված է, ամեն ինչը շատ լավ, բժիշկները լավ, թերևս դրական է, էլի, մեր կարծիքը այս հիվանդանոցի մասին։ Հիվանդանոցը ընդհանուր առմամբ լավն է, ես իրա մասին շատ կարծիքներ լսել եմ, բայց վերանորոգումը պետք է։ Իրոք պետք է սենց մեծ ահռելի հիվանդանոց, որ սիրուն վերանորոգված լինի։ Արդեն իսկ հիմնանորոգվել ու կահավորվել են մասնագիտական զննման խորհրդատվության համար նախատեսված սենյակները և շուրջօրյա անհետաձգելի բուժօգնության սրահը։ Իրականացվող աշխատանքները մեծապես նպաստում են բժշկական կենտրոնում բուժօգնության որակի բարձրացմանը։